եւ Հայաստանի ֆուտբոլի բարձրագույն խմբի 21-րդ առաջնության խորհրդանիշները։ Thank you.
չէ՞ս տպավորությունն է իմ այսպեսին։ Իսկ ձեր գործիքը ինչի շնորհիվ հաղթանակ տարավ Գանձասարը։ Դուք գիտեք, բանը ուրեմն ասեմ, ես նորից եմ ասում, անցած տարի էի ասում, այսօր Հայաստանում գրեթե բոլոր թիմերի խաղամակարդակը հավասար է։ Եթե թվում է, որ թիմերի հանդեպ պետք է հեշտ հաղթանակ տանենք, դա սխալ կարծիք է։ Բոլոր թիմերն էլ հավասար զորն այսօր։ Ոչ մի նշանակություն չունի, ինչ կազմով են խաղում, ինչ են անում։ Բանանցը լավ հիմքեր ունի, նույնը Փյունիկը, նույնը Միկան, բոլորը հավասար զոր են։ Մենք կարող ասեմ, որ ճիշտ առաջ խաղակեսը ավելի հավասար պայքար էր գնում, բայց միգուցե նաև հաղթեցինք, ինչ որ ասենք, կամքի շնորհիվ, որ դժվար էր առաջ խաղակեսը ամեր համար, Բանանցի համար։ Բայց երկրորդ խաղակեսը տղաները կանգ դրսևորեցին, ու կարծում եմ, որ գեղեցիկ ու տրամաբանական հաղթանակ տարան։ Շնորհակալություն ձեզ։ Իսկ առաջիկայում, ասենք,